Նոյեմբերի 22-ին հանդիսավորությամբ բացվեց ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության վերանորոգված Շենգավիթի անձնագրային բաժանմունքը։ Ներկային ոստիկանության պետի տեղակալ Վարդան Մովսիսյանը ազգային ժողովի падգամավորներ, Շենգավիթ վարչական շրջանի ու անձնագրային և վիզաների վարչության ղեկավարները։ Հյուրերը շրջեցին նորաբաց բաժանմունքում, ծանոթացան քաղաքացիներին մատուցվող ծառայություններին, դրանց իրականացման ժամկետներին և այլ մանրամասների։ Բացման արարողությունից հետո անձնագրային բաժանմունքի աշխատակիցները դիմավորեցին առաջին այցելուներին ու սկսվեց աշխատանքային օրը։ Շենգավիթի անձնագրային բաժանմունքում ստեղծված են բոլոր հարմարությունները քաղաքացիներին բարձրորակ և առանց հերթերի ու հապաղումների ծառայություն մատուցելու համար։ Նմանվորակի անձնագրային բաժանմունքում գրեթե կբացառվեն հերթերը։ Ցանկանում եմ, որ Հայաստանի Հանրապետության բոլոր անձնագրային ծառայություններում լինեն նման պայմաններ, որպեսզի մեր քաղաքացիներին մատուցենք ավելի որակյալ անձնագրային ծառայություններ։ Հիշեցնենք, որ Շենգավիթի անձնագրային բաժանմունքը տարիներ շարունակ ծառայություն է մատուցել անմխիթար պայմաններում։ Այս ամենն արդեն անցյալում է։ Հիմնանորոգված անհրաժեշտ բոլոր պայմաններով ու տեխնիկայով հագեցած Շենգավիթի անձնագրային բաժանմունքը պատրաստ է ընդունել և պատշաճ ծառայություն մատուցել մեր քաղաքացիներին։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության Ռուսաստանում Հայաստանի ոստիկանության ներկայացուցչության և Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության համապատասխան ստորաբաժանումների համատեղ իրականացված լայնածավալ օպերատիվ որոնողական աշխատանքի արդյունքում նոյեմբերի 21-ին Ռուսաստանի Դաշնության Մոսկվայի մարզի Զելենոգրադ քաղաքում հայտնաբերվել և ձերբակալվել է 51-ամյա Լևոն Հրաչյայի Սարգսյանը։ Նա 2018 թվականի հոկտեմբերի 1-ից Հայաստանի Հանրապետության իրավապահների կողմից հետախուզվում էր հանցավոր համագործակցություն ստեղծելու կամ հանցավոր համագործակցությանը մասնակցելու և կազմակերպված խմբի կողմից առանձնապես խոշոր չափերով գույք հափշտակելու նպատակով ավազակության մեղադրանքով։ Ներկայումս լուծվում է նրա արտահանձնման հարցը։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Նոյեմբերի 19-ին դերասան Արտյոմ Կարապետյանն իր Facebook-յան էջում տեսանյութ էր հրապարակել, հայտնելով իր և երթուղային տաքսու վարորդի միջև տեղի ունեցած միջադեպի մանրամասները։ Հրապարակման հիման վրա ոստիկանության մասշտոցի բաժնում սկսվեց նյութերի նախապատրաստման գործընթաց, որի շրջանակներում տեսագրությունը մանրամասն ուսումնասիրվեց։ Հետագա միջոցառումներով ոստիկանության մասշտոցի բաժնի և Դավթաշենի բաժանմունքի քրեական հետախույզները պարզեցին երթուղային տաքսու վարորդի ինքնությունը։ Տարված բացատրական աշխատանքի շնորհիվ Երևանի բնակ Քիչ 61-ամյա տղամարդը նոյեմբերի 22-ին ներկայացավ ոստիկանության Դավթաշենի բաժանմունք ու խոստովանեց իր կողմից Արտյոմ Կարապետյանի հասցեին սպառնալիքներ հնչեցնելու փաստը։ Հանգամանքները պարզվում են, քննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի նոյեմբերի 21-ից 22-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 85 դեպք, որոնցից 3-ը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 21, խարդախության 15, մարմնական վնասվածք հասցնելու 12, յուրացման կամ վատնման գույքի դիտավորությամբ ոչնչացման ու ապօրինի ծառահատման 4-ական, բնակարանային գողության շորթման, զենգզինամթերքի արգրավման, պաշտոնյական կեղծիքի կամ ամփոփության, ծեծի ու թմրանյութի իրացման 2-ական, բռնաբարության կամ բռնաբարության փորձի, կողոպուտի, թմրամիջոցի հայտնաբերման, կաշառակերության, պաշտոնյական լիազորությունների չարաշահման, աշխատանքի պաշտպանության կանոնները խախտելու, առևտրային կամ այլ կազմակերպությունների ծառայողների կողմից լիազորությունները չարաշահելու, խոշտանգման, խնամքը ստանձնելու նպատակով երեխայի արկի կամ ստանձնողի խնամքին հանձնելու նպատակով երեխայի վաճառքի և ակնհայտ հանցավոր ճանապարհով գույքի ձեռքբերման 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 3 հետախուզվող, կամավոր ներկացել է 1-ը, գրանցվել է զենգզինամթերքի կամավոր հանձնման 3 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 3 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 13 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 19-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։
Ոստիկանության Մասիսի բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողների ստացած օպերատիվ տվյալների հիման վրա նախապատրաստված նյութերով փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ Արարատի մարզի Արևաբույր գյուղի միջնակարգ դպրոցում 2009 թվականին որպես ֆիզկուլտուրայի ուսուցիչ գրանցված տղամարդը համաձայնության գալով դպրոցի տնօրենի հետ 2018 թվականի ուսումնական տարվանից սկսած մասնակի է հաճախել աշխատանքի ու չի կատարել իր պարտականությունները, իսկ տնօրենը շահադիտական նպատակներով եւ պաշտոնյական դիրքը չարաշահելով աշխատանքից չի ազատել ֆիզկուլտուրայի ուսուցչին ու վճարել է ամբողջական աշխատավարձը։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել, հանգամանքները պարզվում են։ Աբովյանում եւ մոտակա Մայակովսկի գյուղում վերջին երկու ամիսներին մեկ տասնյակից ավելի բնակարանային գողություններ ու գողության փորձեր էին կատարվել։ Դժողներից ոմանք ոստիկանություն էին դիմել, ոմանք ոչ։ Հարուցվել էին քրեական գործեր։ Իրավապահները հնարավոր բոլոր միջոցներով փորձում էին գտնել հանցագործին։ Առաջին դեպքը ոստիկանության կոտայքի բաժնում գրանցվել էր հոկտեմբերի 2-ին։ Անհայտ անձը կամ գուցե անձին հարմարեցված գործիքով բացել էին կոտայքի փողոցի տներից մեկի պատուհանը եւ ըստ դժողի հայտարարության ջանից հապշտակել 800 000 դրամ եւ 80 000 դոլար։ Ահազանգստանալուն պես օպերատիվ խումբը դեպքի վայրեր մեկնել կազմել համապատասխան արձանագրություններ։ Բաց այդման ուղությամբ միջոցառումներ էին ձեռնարկվում, երբ հոկտեմբերի 11-ին նույն փողոցից նորահազանգ ստացվեց։ Տներից մեկի պատուհանը հարմարեցված գործիքով բացելիս կոտրել էին ապակին, մի ննջանից գողացել ոսկե եւ արծաթյա զարդեր, մյուսից փող։ Կոտայքի փողոց մեկնած ոստիկաններն ուսումնասիրեցին դեպքի վայրը, արձանագրեցին, որտեղից ինչ են գողացել։ Զրուցեցին դուժողի հետ։ Ընդամենը 40 րոպեով էր տնից բացակայել։ Շուկայից եկա, տեսա միջանցքի պատուհանը բաց է, արդեն ասես ինչ կանա։ Կամոտի վրա դրած զարդերը ամաններով դատարկել են լրիվ ու վերցրել գնաց, երկու հատական ջող էր, թևնոց էր եւ այլ եւ այլ։ Իսկ ստեղից գումար են վերցրել ըտեղից։ Ստեղի շորերն էին խառնե։ Օրեր անց դարձյալ կոտայքի փողոցից բնակարանային գողության երրորդ ահազանգը ստացվեց։ Օգտվելով տանտերերի բացակայությունից, ինչ որ մեկը պատուհանով ներսեր մտել եւ հյուրասենյակի պահարանից գողացել ոսկյա զարդեր։ Մոտ մեկ շաբաթ անց նույն եղանակով փորձել էին Սարալանջի փողոցի մի տնից գողություն անել, բայց ինչ-ինչ հանգամանքներից ելնելով գործն ավարտին հասցնել չէին կարողացել։ Գողության փորձի եւս 3 դեպք ոստիկանության կոտայքի բաժնում գրանցվեց նոյեմբերին։ Երկուսը Աբովյանում էր կատարվել, մեկը Մայակովսկի գյուղում։ Վերլուծելով դեպքերը, ոստիկանության կոտայքի բաժնի ծառայողները փորձում էին հասկանալ, ինչով էին իրարից տարբեր եւ ինչ ընդհանրություններ ունեին գողությունները։ Որոշվեց ուժեղացնել քրեական հետախուզության եւ համայնքային ոստիկանության բաժանմունքների համագործակցությունը, օպերատիվ իրավիճակին տիրապետելու համար ակտիվացնել շփումները բնակիչների հետ։ Ձեռագիրը նույնն էր, հանցամիտը տուներ մտնում միայն պատուհանով, գողանում բացառապես փողով ոսկի։ Առաջ քաշվեցին եւ ստուգվեցին տարբեր վարկածներ։ Ստացված տեղեկությունների եւ փաստերի համար ադրությունը հուշում էր, որ բնակարանային գողություններն ու գողության փորձերը հնարավոր է կատարած լինի Մայակովսկի գյուղի 32-ամյա մի բնակիչ, որը նախկինում բնակարանային գողությունների համար դատապարտվել էր եւ ամիսներ առաջ էր քրեակատարողական հիմնարկից ազատվել։ Ձեռք բերված տեղեկությունների իսկությունը ստուգելուց հետո նոյեմբերի 19-ին ոստիկանության կոտայքի մարզային վարչության ծառայողների հետ համատեղ կասկածողին Մայակովսկի գյուղից բերման ենթարկեցին ոստիկանության կոտայքի բաժին։ Հետագա միջոցառումներով ոստիկանները պարզել են, որ հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին 32-ամյա տղամարդ Աբովյան քաղաքի եւ Մայակովսկի գյուղի վարչական տարածքներում կատարել է եւս 2 բնակարանային գողություն եւ 1 գողության փորձ։ Հանգամանքները պարզվում են, կասկածվողը տվել է խոստովանական բացատրություն եւ ձերբակալվել։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Նոյեմբերի 21-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության ենթակա տարածքային բաժինների եւ ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի ծառայողները հասարակական կարգի ու երթևեկության անվտանգության ապահովման նպատակով ուժեղացված ծառայություն իրականացրին Մայրաքաղաքում։ Նույն նպատակով ուժեղացված ծառայություն իրականացվեց նաեւ նոյեմբերի 22-ին։ Երկօրյա ուժեղացված ծառայության ընթացքում տարբեր իրավախախտումների համար կանգնեցվել են հասարակական տրանսպորտ հանդիսացող միկրոավտոբուսներ, հայտնաբերվել են դանակներ, որոշ վարորդներ տուգանվել են, 10-ից ավելի միկրոավտոբուս տեղափոխվել է ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք, քանի որ վարորդները չեն ունեցել համապատասխան վարորդական վկայական։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։
Նոյեմբերի 21-ին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության և ճանապարհային ոստիկանության ծառայողներն ուժեղացված ծառայություն իրականացրին մայրաքաղաքում։ Նպատակը նարկոլոգիական կենտրոնում հաշվառված վարորդներ հայտնաբերելն էր։ Արդյունքում հայտնաբերվեց նման 14 վարորդ։ Նրանց մեքենաները տեղափոխվեցին ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք։ Ի դեպ հայտնաբերվածներից մեկը տաքսու վարորդ էր։ Վարորդների նկատմամբ կազմվել են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Միջոցառումները շարունակվում են։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում իրենց մասնագիտությունների մասին պարբերաբար դասախոսություններով հանդես են գալիս ուսումնական հաստատության սաների ծնողները։ Նոյեմբերի 21-ին կրթահամալիրում հյուրընկալվել էր դպրոցի սաներից մեկի Խաչիկ Իսախանյանի հայրը, ճանապարհային ոստիկանության հետաքննիչ Անդրանիկ Իսախանյանը։ Ոստիկանության մայորը խաղերի և հարցուպատասխանի միջոցով երրորդ դասարանի աշակերտներին ներկայացրեց անվտանգ երթևեկության մասին դասախոսություն։ Անդրանիկ Իսախանյանը խոսեց փողոցը ճիշտ անցնելու, ճանապարհային նշանների տեսքի ու նշանակության, մեքենա վարելի սամրագոտու առկայության մասին։ Երեխաները ճանապարհային նշանների, անգամ օրինախախտ վարորդների ու վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրությունների մասին հարցեր ուղեցին ոստիկանության մայորին։ Որոշ երեխաների համար ապագա մասնագիտության ընտրության համար այս դասը եղավ վճռորոշ, իսկ մյուսները սովորեցին երթևեկության ու անվտանգության կանոնները։